Հա, շնորհակալություն, ինձ հուշում է, որ պետք է պոզիտիվ հարց տանք, դրա համար պոզիտիվից սկսենք։ Փաստորեն մենք կարող ենք դիմել ԱԱՑ-ին որպես լրատվամիջոց եւ ստանալ արտահոսք ցանկացած պարագայում, թե դրա համար պետք է լինել թունդ իշխանական լրատվամիջոց, ցանկալի է, օրինակ ձեր հետ փոխկապակցված լրատվամիջոց, որ իրենք պետական գաղտնիք հանդիսացող կամ, չգիտեմ, տեսանյութեր տան։ Սա կարճ, մի հատ էլ կարճ հարց։ Վերջը պարզեցիք Դեմոկրատիայի բաստիոն Հայաստանում Արմատ Մեդիան ինչու փակվեց, լրատվամիջոց է փակվել, կապարակնքվել է, հիմա դրսում են մի կերպ աշխատում դրսից։ Եվ ընտրությունների հետ կապված մի հարց էլ ունեմ։ Փաստորեն ստեղծվել է մի ունիկալ իրավիճակ եւ համ իշխանությունն է դժգոհ ընտրությունների արդյունքներից, համ ընդդիմությունը։ Իշխանությունը ընդդիմությանը մեղադրում է ընտրակաշառքով 500 քանի հազար ձայն կորզելու մեջ եւ ասում է, որ լեգիտիմ չեն այս ընտրությունները, ընդդիմությունն էլ իշխանությանը մեղադրում է ընտրությունների արդյունքները կեղծելու, քվեներ գողանալու, ԲՀԿ-ի մանդատները գողանալու մեջ, ու այնպիսի մեղքերի մեջ է մեղադրում, որ երևի Սերժ Սարգսյանն ու Մուկուչյանը նայում, զարմանում են, թե ոնց սենց կարելի էր, թե ինչեր է անում Վահագն Հովակիմյանը։ Հիմա եթե լեգիտիմ չի ընտրությունները, երկուսդ էլ դժգոհ եք, հատկապես դուք էլ երկու երրորդ չեք ձևավորել ազգային ժողովում եւ Ալիևի պահանջած սահմանադրություն չեք կարողանալու անցկացնել, գնացեք նոր ընտրությունների, գնում եք, որ լեգիտիմացնեք, դուք էլ ընդդիմությունն էլ, ոնց որ թե ընդդիմությունն էլ ուզում գնա ձեր հետ միասին լեգիտիմացնի։ Ու մի բան էլ, դուք 8 տարի անց ընտրություններից հետո ինչու որոշեցիք նորից, ինչու որոշեցիք կալանավորել Գագիկ Բեգլարյանին եւ Գագիկ Խաչատրյանին։ Այդ խեղճ մարդիկ ինչ էին արել, որ 8 տարի անց որոշեցին այս շոուի մաս կազմել։ Ինչու եմ հատուկ իրենց անունը տալիս, որովհետեւ, օրինակ, երբ որ դուք ասում եք Գագիկ Ծառուկյանի մասով, թե ինչ որ մեկը մտածում է, որ այդ դատավորը ձրի է Ծառուկյանին արդարացել ընտրակաշառքի գործով, ես էլ ուզում եմ հարցնել, Գագիկ Խաչատրյանը, այն համեստ աշխատավարձով մի կերպ յոլա գնացող միլիարդատերը, այդ մարդը 2018-ից հետո լուրջ շինարարություններ է անում, բիզնեսները ծաղկում են, բարգավաճում են, ծլում են ձեր իշխանության օրոք, շինթույլտվություններ է ստանում մի քանի հարկ ավել ձեր քպական քաղաքապետների կողմից։ Հիմա հարց եմ տալիս, ձեր կարծիքով Գագիկ Խաչատրյանն ու իր որդիները ձրի են քպական քաղաքապետներից շինթույլտվություններ ստացել մի քանի հարկ ավել, ձեր էկոնոմիկայի նախարարն էլ գնում էր այնտեղ լենտեր կտրում եւ, չգիտեմ, շնորհավորում իրենց նոր բիզնեսները։ Հայաստանում շինթույլտվություններ ստանում են հազարավոր շինարարներ, հազարավոր։ Իսկ ընտրակաշառքի գործերով արդարացվում են քչերը։ Ձրի չեն ստանում, ինչ են ձրի ստանում, դրա համար գնացեք տեսեք Երևանի քաղաքապետարանը ինչ տուրքեր ա սահմանել շինթույլտվություն ստանալու համար։ Ահավոր մեծ տուրքեր, ահավոր մեծ տուրքեր։ Ես բացառում եմ, որ մեր քաղաքական թիմում լինի մարդ, որը կաշառք կվերցնի։ Ես դա բացառում եմ ուղղակի։ Ինչ վերաբերվում է մյուս հարցերին, այդ ԱԱՑ-ն այդ թվում, գիտեք, այն մարդը, որը տիրապետում է ինֆորմացիայի, նաև ունի որոշակի լծակներ այդ ինֆորմացիան օգտագործելու եւ ինքն է որոշում։ ԱԱՑ-ն ուրիշ գաղտնիք էլ է հրապարակել։ Հրապարակել է, օրինակ, Անդրանիկ Թևանյանի բաները, գործողությունները։ Ինքը որոշում է, երբ հրապարակի, երբ չհրապարակի, ինչ պրոբլեմ կա։ Ի վերջո, ինչ։ Հա, ինչ կապ ունի, էն էլ էր քրեական գործ, էն էլ էր քրեական գործ եւ այդ թվում պետական անվտանգության հետ կապված իրադրություններ։ Կարա որոշում կայացնի, հետո ով է որոշե, որ այսինքն պետությունը չի կարա իր որոշումներ կայացնել եւ ինչ որ գործողություններ անի, ի՞նչն է խնդիրը։ Կամ նշանակում է, որ ով պետությունը ինչ հնարավորություն ունի, ցանկացած մեկը պետք է այդ հնարավորություն ունենա, այդ որտեղից է այդ տրամաբանությունը։ Ինչ վերաբերում է ընտրություններին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր կամքը արտահայտելու հնարավորություն ա ունեցել։ Մենք ընտրությունների արդյունքներից չենք դժգոհ։ Մենք դժգոհ ենք, որ մեր պետությունը դեռ այնքան չի հասունացել, որ հնարավորություն ա տալիս այդքան ընտրակաշառքներ բաժանելու։ Ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքներին, ընտրությունների արդյունքները, մասնավորապես Քաղաքացիական պայմանագիր կուսակցության արձանագրած արդյունքները անխոցելիորեն լեգիտիմ են, անխոցելիորեն, եւ ընտրությունների արդյունքներն էլ առնվազն այս մասով արտահայտում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամարտահայտությունը։ Ընդդիմադիրների մասով տասնյակ ընտրակաշառքներ բաժանելու տասնյակ քրեական գործեր եւ ձայնագրություններ կան հրապարակված, եւ դրանք ինչ։ Գիտեք, ասելը ուրիշ բան է, ապացուցելը ուրիշ բան է։ Դե ուրեմն ես ընդդիմադիր ժամանակում էլ ինչ ասել եմ, ապացուցել եմ։ Արմատ Մեծյան չէ, չեմ հասցրել, չեմ հասցրել։ Եվ դա իմ գործը չի, իրավապահների թեման է, իրանք։ Հարգելի Վայր, շնորհակալություն ձեր հարցի համար։ Հաջորդ հարցի իրավունքը Հանրային ռադիո։ Որ փակվել է, ինչ գործ ունի լրատվամիջոցը։ Չէ, բայց որ փակվել է, լսեք, փակված լրատվամիջոցը ինչ գործ ունի երկրի վարչապետին հարց տալ։ Ֆիզիկապես ձեր նշած լրատվամիջոցը ամենապարտաճանաչ մասնակիցն է այս, որ փակվել է, ինչ անում։ Լրատվամիջոցը գործում է, կարող է այդ դռների հետ հետևում ուրիշ բան կա, իրավապահները պետքա պարզեն։ Ձեր խնդիրը դուռն է, թե լրատվամիջոցը։ Դե այդ տեսակ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, տեսակ, որ խնդիրը ոչ թե լրատվամիջոցը, այլ տարածքի մասին է։ Տարածքը ըստ այդմ ենթադրում եմ անցնում է քրեական գործով։ Շատ լավ։ Լրատվամիջոցը երկրի այդ որտեղ է փակված լրատվամիջոցը երկրի վարչապետին հարց տալիս։ Այդ անտրամաբանական բան եք ասում։ Եվ այսպես հաջորդ հարցը Հանրային ռադիոյի Փաստենա, որ լրատվամիջոցը երկրի վարչապետին հարց է տալիս եւ ընդ որում ոչ մի անգամ։ Հետն էլ հակաճառում է, ոչ միայն հարց է տալիս, այլ ընթացքում էլ բան անում, ընթացքում էլ զուգահեռ խոսում է։ Փակված լրատվամիջոցը, ահա որ բռնաճնշումների ենթարկված, ճնշված, խոսքի ազատությունից զրկված, բռնադատված, հետապնդումների ենթարկված, գնդակահարված եւ գլխատված լրատվամիջոց։ Շատ լավ։ Կներեք, հումոր էի անում, սև հումոր։ Չէ, պետք չի։ Ձեզ շնորհակալություն, որ մեր բրիֆինգներին մասնակցում եք։ Շնորհակալ եմ։ Բարձր ենք գնահատում շատ։